Բարեձ սիրելի հեռուստադիտողներ, ռազմական հաղթանակները ապահովում են ոչ միայն պետությունների անվտանգությունը, այլև նպաստում են ժողովրդների հոգեկերտվածքի կերտմանը։ Այսօր խոսելու ենք մեր մայիսյան հաղթանակների եւ դրանց դերի եւ նշանակության մասին։ Ինչ հյուրընկալել է Պաշտպանության նախարարության Մայր Հայաստան զինվորական թանգարանի տնօրեն Ավակ Հարությունյանը, ինչպես նաեւ Գիտությունների ազգային ակադեմիայի Պատմության ինստիտուտի փոխտնօրեն Կարեն Խաչատրյանը։ Ողջույն պարոնակ, շնորհակալ եմ ձեզ հյուրընկալելու համար։ Ես ցանկանում եմ միանալ այն բազմաթիվ շնորհավորանքների, որոնք հնչեցին այս օրերին մայիսյան հաղթանակների հետ կապված, միաժամանակ շնորհավորելով ձեզ, մեր ժողովրդին, եւ միջ մեր զրույցին անցնելը դիտենք մեր փոքրիկ տեսանյութը, որից հետո կքննարկենք թեման։ Բոլոր հաղթանակների բանալին մեռնելու կամքն է։ Հայկ Ասատրյան, ազգերի հարատևումը ի թիվս այլ գործոնների, պայմանավորված է ռազմական մտքի մակարդակով և իհարկե պատերազմելու, հաղթելու կամքով ու կարողությամբ։ Պատմականորեն այնպես է ստացվել, որ մայիսը հայոց պատմության ամենավճռական և ամենահաղթանակած ամիսն է։ Ավարայր, Սարդարապատ, Շուշի, սրբազան անուններ, որտեղ կերտված հաղթանակները վճռական նշանակություն ունեցան հայության ճակատագրում։ Երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին ևս փոքրաթիվ հայ ժողովուրդը ուժերի գերլարումով մասնակցեց ֆաշիզմի դեմ մղված պայքարին, իրավունք ստանալով դառնալու մայիսյան նոր, այս անգամ համաշխարհային նշանակություն ունեցող հաղթանակի կերտողներից մեկը։ Հայ ժողովրդի կերտած հաղթանակները և հատկապես մայիսյան հաղթանակները կոտրում են ձևավորված այն թյուր մտայնությունը, թե մեր պատմության ընթացքում մենք ավելի շատ ունեցել ենք պարտություններ, իսկ տարած հաղթանակներն էլ եղել են, այսպես ասած, բարոյական։ Գարեգին Նժդեհն ասում է. «Ճշմարիտ հերոսները նրանք են միայն, որոնք մեծագործում են և առաքինանում իրենց վտանգված հայրենիքը պաշտպանելու ժամանակ»։ Նոր սերունդը մեծագործեց 2016 թվականի ապրիլին ոգեշնչված մայիսյան հաղթանակներով դիմակայեց թշնամուն, հայ ժողովրդի փառքին ավելացնելով ևս մեկ նոր պանծալի հաղթականեջ։ Պարոն Հարությունյան, իրականում մենք անցել ենք երկու պատերազմների միջով, 20-րդ դարում մեկը մեր պապերը կերտեցին, մեկը մեր հայրերը կերտեցին և հետաքրքիր զուգադիպությամբ այդ հաղթանակները արձանագրվեցին փաստորեն մայիս ամսին, չմոռանանք նաև հենց Բիշկեկյան զինադադարը, երբ 94-ին կնքվեց, խաղաղության այդ չկրակելու մասին որոշումը պետք է գործողության մեջ մտներ մայիսի 9-ին, և երևի թե դա պատահական չէր արվել, հենց ընդհակառակը հատուկ միտումով էր արվել զուգորդելու։ Հարցս նրանում է, որքանով են հաղթանակները կարևոր ժողովրդների կյանքում։ Հաղթանակները միանշանակ կարևոր են ժողովրդների կյանքում և հատկապես մեր հայ ժողովրդի կյանքում, որովհետև հատկապես նորանկախ Հանրապետության հռչակումից և Արցախյան ազատամարտում հաղթանակից հետո հաղթանակը պետք է դառնա և պարտավոր է դառնալ մեր կենցաղի անբաժան մասը, մեր երկրի, մեր ժողովրդի նիստուկացի, բարքուբարքի, հոգեբանության, բարոյականության անբաժան մասը։ Ավակ Հարությունյան, պատմական գիտությունների թեկնածու, 2003-ից 2009 թվականներին եղել է Հայաստանի ազգային արխիվի փոխտնօրեն, 2009-ից Պաշտպանության նախարարության Մայր Հայաստան զինվորական թանգարանի տնօրենն է, ազգային գաղափարախոսության, պատմության և տեսության վերաբերյալ մի շարք աշխատությունների և հրապարակումների հեղինակ։ Դուք ասեցիք երկու պատերազմ 20-րդ դարում, դե առաջին համաշխարհային պատերազմ, ֆիդական շարժում և մի կողմով թողնենք։ Ես մայիսյան հաղթանակների մարշալներ տված, Ռայխստագը գրաված ժողովրդի ցավակների թորները և ծորները օրինաչափ է, որ պետք է ազատագրեին Շուշին։ Պարզ համեմատություն, ադրբեջանցների նախորդները, ովքեր են եղել հայրենական պատերազմի ժամանակ, ինչով են զբաղվել, սկսած Հեյդար Ալիևից, ավարտած հավաքական իրենց դիվիզաներով, և այդ հաղթանակները, որ կա, որ դուք նշեցիք, դա օրինաչափ է, կրկին շեշտում եմ, և կարևոր է դա նանով, որ շատ բարոյահոգեբանական իրավիճակը փոխում է, վերջապես մեր ժողովուրդը այդ պարտվողի, այդ կոտորվողի, այդ անընդհատ
խեղճացողի հոգեբանությունից, այդ մտայնությունից, որը սկսած մեր բոլորիս կենցաղից ավարտած հասարակական ամենալայն ընկալման մեջ, դրան իսպար վերջ է տրվել։ Նույն սկսած հայրենական պատերազմում մեր ժողովրդի փառավոր մասնակցությամբ և ավարտած Շուշի ազատագրմամբ։ Այլևս հաղթանակները նշանակում են ընդամենը մեկ բան՝ պարտվելու իրավունք մենք չունենք։ Այսուհետ միայն հաղթանակներ և հաղթանակներ։ Շնորհակալություն, պան Խաչաճյան, որպես պատմաբան, հա, հաճախ Մայիսյան հաղթանակը Արցախյան պատերազմի և Արցախը ընդհանրապես կարևոր էր մեր նորանկախ պետականության համար, բայց մի պահ մտայնություն գնաց, շատ խոսելով տեղին, արժանավորելով բնականաբար, բայց մի պահ կարծես, թե երկրորդ համաշխարհային պատերազմի մասին մեր մասնակցությունը, որը մեր համար իրոք հայրենական պատերազմ էր, կարծես, թե սկսեց երկրորդվել, սկսեցինք անգամ որոշակի ծայրահեղությունների մեջ ընկնել, նաև հաճախ քաղաքական ենթատեքստ մտավ, քաղաքական մեկնաբանություն, պարզ է, որ պատմություն առանց քաղաքական մեկնաբանության անհնար է, բայց երբեմն ճշմարտությունը փորձեց երկրորդվել, հատկապես այն մեծ առելի ներդրումը, որ մենք ունեցանք ընդհանուր հայրենիքի պաշտպանության և այդ հաղթանակի կերտման գործում և լիիրավ տերը դառնալու իրավունքից հայերին փորձում էին երկրորդել և հետաքրքիր հենց մեր շրջանակներում։ Ձեր կարծիքով այսօր այդ հարցը լուծվածը մենք կարողանում ենք պատշաճ մեր հասարակությանը, մեր նոր սերնդին ներկայացնել մեր իրական մասնակցության և ներդրման չափը երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին։ Շնորհակալություն, հետաքրքիր հարցադրում կատարեցիք։ Նախ ես նույնպես ցանկանում եմ միանալ այն բոլոր շնորհավորանքներին, որ այս օրերին հնչում է, մենք մեկս մյուսին շնորհավորում ենք Մայիսյան հերատոնի, Մայիսյան հաղթանակների կապակցությամբ և իրոք այստեղ ճիշտ նշվեց, դրանք լիարժեք հաղթանակներ էին և չմոռանանք, որ Մայիսի 9-ը խորհրդանշողը հենց երկրորդ համաշխարհային պատերազմում և նրա մի մասը կազմող հայրենական պատերազմում հաղթանակի օրն է, որը ընկած է այս հերատոն մեր հաղթանակների հիմքում։ Կարեն Խաչատրյան, պատմական գիտությունների դոկտոր, Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի Պատմության ինստիտուտի գիտական հարցերի գծով փոխտնօրեն։ 99-ից 2008 թվականներին զբաղեցրել է ինստիտուտի գիտական քարտուղարի պաշտոնը, եղել է Հայաստանի Հանրապետության բարձրագույն որակավորման հանձնաժողովի հայոց պատմության մասնագիտական խորհրդի գիտական քարտուղարը։ 2008 թվականից ինստիտուտի գիտական հարցերի գծով փոխտնօրենն է։ 2009-ից համատեղությամբ վարում է Գիտությունների ազգային ակադեմիայի գիտակրթական միջազգային կենտրոնի մագիստրատուրայի պատմության և միջազգային հարաբերությունների ամբիոնի վարիչի պաշտոնը, դասավանդում է Երևանի պետական համալսարանում։ Հեղինակ է երկու մենագրության, շուրջ 50 գիտական հոդվածների և հրապարակումների հեղինակ է։ Համահեղինակ է հայոց պատմության ակադեմիական բազմահատորյակի, միջնակարգ և ավագ դպրոցի մի քանի դասագրքերի։ Ցավոք սրտի դուք ճիշտ եք, իհարկե անկախության առաջին տարիներին երբեմն նման մոտեցումներ լինում էին, որ հայրենական պատերազմը մերը չէր, մեր համար այն հայրենական չէր, դա մի արհավիրք էր, երկրորդ համաշխարհային պատերազմ էր, որում մեծ պետությունները իրենց խնդիրները ունեին և մենք որպես մի փոքր ազգ, խորհրդային միության մի փոքր ազգային հանրապետություն, դա մեր պատերազմը չէր։ Ես ուղղակի պետք է ուրախությամբ նշեմ, որ նման շրջանակները այդքան էլ շատ չէին, այդքան էլ շատ չէ և այսօր էլ շատ չեն, թեև կան։ Եվ ցավալի է, որ այդ շրջանակներում հիմնականում նրանք են, ովքեր պատմական իրողությունները, իրադարձությունները այդքան էլ լավ չեն տիրապետում և տալիս են նման գնահատականներ։ Գիտեք ինչ, ես նրանց կպատասխանեի հետևյալ կերպ. Եթե մեր հայրերը, պապերը դա ընդունել են որպես հայրենական պատերազմ և մարտնչել են, հերոսաբար մարտնչել են, ուրեմն դա հայրենական պատերազմ է։ Մենք ոչ թե այսօրվա հեռավորությունից որոշ անհատներ պետք է մոտեցումներ ցուցաբերեն, այլ մենք պետք է այդ փաստի վրա հենվենք։ Իսկ որ դա հայրենական բնույթ ուներ նաև հայության համար, դա անժխտելի է։ Եվ
Փառք Աստծո այսօր եւ հրատարակված աշխատություններում եւ ակադեմիական հատորիակում այդ ձևակերպումը պատերազմի այդ հատվածի հայրենական ձևակերպումը մեր հայ պատմագիտությունը պաշտոնական պատմագիտությունը գոնե կիրառում է ինչքանով է այն այսօր քաղաքացիություն ստացած այո ուրեմն եթե խորթային տարիներին ակադեմիական հատորիակում եւ դպրոցական դասագրքերում հայոց պատմության այո նշվում է հայրենական պատերազմը նրա հայրենական բնույթը բայց իհարկե նաև նշվում է որ հայրենական պատերազմը երկրորդ համաշխարհային պատերազմի մի մասն էր կազմում այնպես որ եւ երկրորդ համաշխարհային պատերազմ եւ հայրենական պատերազմ նշվում է եւ կարծում եմ դա շատ ճիշտ է եւ կարծես թե ընդունված է շատ շրջանակների կողմից իսկ քանի որ խոսքը գնաց հայրենական բնույթի մասին այո դա այդպես է եւ դա մենք բացատրում ենք նաև նրանով, գիտեք ինչ, երբ տարբեր միջոցառումներ են լինում նվիրված հաղթանակին, տարբեր նախկին խորհրդային միության տարբեր երկրներում, հիմնականում Ռուսաստանում, Բելարուսում եւ այլն, մեզ մեր կոլեգաները եւ հետաքրքրվողները միշտ հարց են տալիս։ Այ ասում եմ, մենք գիտենք, որ հայ ժողովուրդը մեծ քաջալերությամբ, մեծ սխրանքներով մասնակցել է հայրենական պատերազմին։ Այ ինչու՞ն է, այո, ինչու՞ն է դրա գաղտնիկը։ Մենք ասում ենք շատ պարզ, եւ ես նաեւ մեր հասարակությունը կուզենայի, որ մեկ անգամ եւս իմանալ, որ հայ մարդը, որը զորակոչում էր խորթային բանակ, կարմիր բանակ եւ գնում էր ռազմաճակատ մարտնչելու թշնամու դեմ, նա քաջ գիտակցում էր, որ դա այն երկիրն է, ֆաշիստական Գերմանիան, որը առաջի համաշխարհային պատերազմում Օսմանյան Թուրքիայի գլխավոր դաշնակիցն էր եւ հենց նրա միջամտությամբ էլ, օգնությամբ էլ տեղի ունեցավ հայոց ցեղասպանությունը եւ ահա մարդկանց մեջ կար մտավախությունը, որ Գերմանիան է, Թուրքիան է, որոնք դաշնակից են որպես հանդես գալի պատերազմում եւ այդ վտանգը այս անգամ էլ ամենևին էլ չի բացառում։ Կներեք ավելացնեմ, որ այն զորակոչվածների մեջ, նրանք ովքեր գնացին պատերով, կային նաև արևմտահայ գաղթականներ, որոնք թուրքական այդ ոչրագործությունների ականատես էին եղել եւ ամենակարևորը, նրանք ուզում էին գնալով պատերազ իրենց նախնիների, հարազատների վրեժը թոթափել, վրեժը լուծել։ Եվ Մայիսյան հաղթական հերոսամարտերին 1918 թվականի եւ առավել եւս հայրենական մեծ պատերազմի ռազմաճակատներում մեր հայրենակիցները հայությունը կարելի ասել նաև իրենց վրեժն էին լուծում թշնամուց եւ մեկ կարևոր խնդիր ամենևին էլ չէր բացառվում եւ այդ մասին մենք երևի թե խոսենք որ հույս կար որ այդ պատերազմի արդյունքում մենք խորթային միությունը կազատագրենք նաև հայկական այն տարածքները որոնք անցել էին Թուրքիայի կարծում եմ այս ամենը միանշանակ կարող է բնութագրել որ դա իրոք հայրենական պատերազմ է, այլ չասենք որ իրոք այդ վտանգը կար։ Այո։ Խորթային Հայաստանը իրոք մեծ վտանգի առջև էր կանգնած եւ կարող էր այլ իրադարձությունների զարգացման դեպքում լինել նաեւ նոր ցեղասպանություն։ Պարոն Հարությունյան, նորից ուզում եմ խոսել ներկայացման մասին, հա, հաղթանակները մատուցման մասին։ Մենք տոնից տոն ենք հիշում, արդյոք թե կան մեխանիզմներ մշակված, որ անընդհատ այդ մասին պրոպագանդվի, անընդհատ այդ մասին տրվի համապատասխան տեղեկատվություն։ Օրինակ խորթային տարիներին դա կար ֆիլմերի տեսքով, տարբեր ներկայացումների, պրոպագանդայի տեսքով։ Հիմա իմ տպավորությամբ դա, ես չեմ ուզում ասել ծվերել, բայց երկու հաղթանակներն էլ, հա, եւ ի նկատի ունեմ Արցախը եւ նա մերն են, մեր պապերի, մեր հայրերի կերտած հաղթանակներն են, որին բնականաբար պետք է տեր կանգնենք, բայց արդյոք մեր իրականության մեջ այս երկուսը մի տեսակ բառը, չգիտեմ ինչքանով կոպիտ կնջի, բայց չեն ստվերում իրար եւ չեն խանգարում ճիշտ մատուցելու եւ ճիշտ ընկալելու մեր հասարակության կողմից։ Ունեք նման խնդիր, թե իրականում չկա նման։ Իհարկե նման խնդիր կա, դեր հարցադրումն էլ տեղին էր եւ ճիշտ էր։ Նախ այդ երկու խոշոր երևույթների հաղթանակները իրար ստվերելու արեստացին, ընդ որում դրսից, օտարի կողմից միանգամայն դրդվող այդ երևույթը գոյություն ունի։ Մենք ցավոք սրտի չենք կարողանում քարոզել եւ հավուր պատշաճի
ներկայացնել մեր ռազմական հաղթանակները։ Ընդհանրապես ռազմական հաղթանակները։ Սկսած Հայկ Նահապետից, մեր ժողովուրդը իր հազարամյակների ընթացքում հարյուրավոր եւ հազարավոր ռազմական հաղթանակներ է, հարյուրավոր ճակատամարտեր է հաղթել։ Մեր հասարակությունը, մեր երիտասարդությունը, ուսանողությունը ավելի շատ տեղեկացված է մեր ժողովրդի պատմության ողբերգական եւ կարավորական պարտվողական էպիզոդների այդ երևույթների վերաբերյալ, քան հերոսականի։ Մեր ժողովուրդը եւ երիտասարդությունը անհամեմատ ավելի լավ տեղեկացված է եւ գիտի, այդ գիտելն էլ դերևս ինչ որ առումով վերապահության պետք է նշեմ, հայոց ցեղասպանության մասին, քան հայոց հաղթանակների մասին։ Կոնկրետ այդ երկու ձեր նշած երկու երևույթների վերաբերյալ մենք անգամ հայկական պատերազմի հաղթանակը դեռ մի կողմ թողնենք, անդրադառնանք Արցախյան ազատամարտում մեր ունեցած հաղթանակը, որ բոլորիս աչքի առջև եղել 2 տասնամյակ առաջ ընդամենը, այսինքն դեռևս պատմության գիրք չի անցել, դեռևս դա ինչպես պետքն է 100 պաշտպանի չեն կարողանում հանրայնացնենք մեր հասարակությանը եւ ինչու՞ չէ օտար շրջանակներին ինչպես պետքն է ներկայացնենք եւ քարոզենք։ Որնա պատճառը։ Պատճառը ասեմ, որովհետեւ մենք հաղթանակների նույն այս մայիսի 9-ը նշում ենք հիմա երաթոն։ Եվ իրավունք ունենք նշել եւ հպարտանում ենք հայկական մեծ պատերազմ հաղթանակ Շուշի ազատագրում եւ Արցախի պաշտպանության բանակի տոն։ Սակայն այս երաթոնը, ինչպես նաեւ ռազմական ոլորտում մեր ժողովրդի ունեցած հաղթանակները, հնագույն պատմությունը եւ հայկական պատերազմը դեռ մի կողմ թողնենք, նույն Արցախը վերցնենք եւ նույն մեր ներկա բանակը զինված ուժերը անդրադառնում ենք, միայն գերազանցապես նկատի ունեմ, չեմ ուզում ընդհանրացնել, քավելիցի տոնական օրերին, հունվարի 28-ի գալիս բանակի օրը բոլորս հիշում ենք մեր ունեցած ռազմական այդ պատմությունը, հաղթանակը եւ այլն, մայիսի 9-ը կրկին հիշում ենք։ Միջդեռ ճիշտ ասեցիք, այս այն թեման է, այն հարցերն են, գերխնդիրն է, որը պետք է լինի համատարած, այդ օտար բառով ասեմ, տոտալ քարոշչության առարկա, տոտալ քարոշչության նյութ։ Տայն պետք է սпасել հունվարի 28-ը կամ մայիսի 9-ը, երբ պիտի գա, որ հիշենք, որ բանակ ունենք, կամ մեր papերը կրվել են, զոհվել են, կամ մարշալ են դարը, կամ Արցախի պատերազմում ինչ որ ազերիներ են հաղթել, բայց տարվամյուս օրերին քարոշչությունը սիրում է, որպեսզի տեսեք, դուք խորհրդային սովետական այդ փորձ ասեցիք, սովետական խորհրդային տարիներին այդ քարոշչությունը հայրենասիրական եւ կոնկրետ այս պարագայում ռազմահայրենասիրական քարոշչությունը դա կատարվում էր ամեն օր առավոտից երեկ համակարգային, այո, այո, համակարգված բնույթ էր կրում եւ ոչ թե պատեհային տոնից տոն, այլ մշտական համակարգված, կանոնավորված եւ ծրագրավորված բնույթ է կրելու։ Եվ ընդ որում, ողջունելով հանդերձ այս հաղորդումը, այդ ամենը պետք է կատարվի զանգվածային լրատվության բոլոր միջոցներով, հեռուստաընկերություններով, այդ տպագիր նյութերով, ռադիոկայաններով, ոչ թե սպասենք բանակում ինչ որ մի բացական երևույթ է տեղի ունեցել, ինչ որ սպանություն կամ մեզ ոչ հաճելի երևույթ, որ հիշենք, ասենք, ու եւ քննադատության սլակն ուղենք, միայն այդ ժամանակ սպասենք եթե լինելու, որպեսի հիշենք բանակ կոչված կամ զինվորական կոչվածին, այլ դա տեղի ունենա եւ կատարվի մշտապես բարբերաբար։ Եվ այդ առումով ձեր նշած խորթային սովետական փորձը բավականին ուսանելի է եւ պետք է դա ընդօրինակել, որևիցե ասենք ինչ որ վախենալու կամ վատ զգալու բան չկա, շատ դրական բան է, պետք է տեր կանգնել այն ինչին ունես եւ մատուցել այնպես, այնպիսի մեթոդոլոգիայով, որը որ այսօր ընկալելի եւ ընդունելի է, եւ անել ամենակարևորը համակարգված։ Պարոն Խաչատրյան, մենք այսօր այս ամեն ինչը անելով, հաղթանակները ներկայացնելով կամ փորձելով ներկայացնել, փորձում ենք հերոսի կերպար ստեղծել մեր հասարակության սերնդի, երիտասարդ սերնդի համար, որովհետև մի բան է պատմություն ներկայացնել, փաստերի շարան, թվերի
չեմ խոսափի ասել երբեմն կույտ, որի մեջ սովորական քաղաքացին երբեմն կարող է չկողմնորոշվել, այլ բան է գիտության հետ, համակարգված գիտության հետ տալ նաև դաստիարակություն, իսկ որտեղ առաջնային հերթը կերպար ստեղծելն է։ Մենք դա տեսել ենք ավելի ավակ սերունդը դա կվկայի, բայց հիմա ճիշտ է, քարոզվում է մեր նոր սերունդը, վերջի ապրիլյան իրադարձություններում կարևոր խնդիր կատարեց, դա ներկայացվում, բայց մենք ունենք այդ հավաքական հերոսի կերպար, որ այսօր մատուցենք հասարակությանը։ Ես կցանկանայի նաև մի փոքր անդրադարձ կատարել ձեր նախորդ հարցադրմանը, իհարկե պարոն Հարությունյանը տարբեր շերտերով ներկայացրեց, հասկանալի է, դա շատ անելիք ունեք, և իրոք համամիտ եմ նրա հետ, որ ավելի շատ անելիք ունի երևի իրոք ԶԼՄ-ները, լրատվության միջոցները, հեռուստաընկերությունները, որովհետև նորից պետք է կրկնվեն բազմաթիվ աշխատություններ, գրված են, որտեղ և նորովի ներկայացված է մեր հաղթական մասնակցությունը, և Մայիսյան հերոսամարտերին, և համաշխարհային հայրենական պատերազմի, և Արցախյան պատերազմին, այս առումով կարծես թե գրականությունը շատ է, և գիտական, և հանրամաչելի։ Ցավոք սրտի դա խնդիր է նաև մեր հանրապետությունում, և մի գուցե շատ երկրներում ընթերցող հասարակությունն է պակասել, այդ թվում և ուսանողները, և դպրոցականները ավելի շատ դասախոսի նյութերով փորձում են իրենց գիտելիքները ամբողջացնել, և գրականություն չեն ընթերցում, ասածս այն է, որ բավականին նյութեր կա, և այդ նյութերը, գրականություն, եթե ընթերցվի, նաև ձեր ասած այդ հերոսի կերպարը կերևա։ Ես իհարկե կցանկանայի նաև երկու բառով նշել այն մասին, որ մենք ունեցել ենք հերոսներ, բոլոր այդ անունները շատերը քաչ գիտեն, բայց նաև մենք թերանալով հայրենական պատերազմի, համաշխարհային պատերազմի մասին այդ, այսպես ասենք, գովազդային քաղաքականության մեջ, և մեր կողմից դա շատ չի բարձրաձայնվել այդ մասին, այստեղ նույնպես թերացել ենք, մենք գոնե պետք է հիշենք, որ մենք մասնակցել ենք հայությունը ոչ միայն հայրենականին, նաև երկրորդ համաշխարհայինին, դրա մասը կազմող խորհրդաֆինական պատերազմի, Սփյուռքի, այնուհետև խորհրդաճապոնական պատերազմի այդ ավարտական փուլում, և հայ զինվորը, հայ մարդը, արևմտահայ գաղթականը երբևիցե, որ եղել է, և Սփյուռքի մեր հայությունը որպես հաղթող ոտք են դրել ոչ միայն եվրոպական մայրաքաղաքներ, այլև ազատագրել են, կամ եթե այսօր այդ բառը նրանք չեն ընդունում, բայց իրոք դա ազատագրում էր, ազատագրել են շատ ժողովրդների ֆաշիստական այդ լծից, ֆաշիստական լծից, և այստեղ մենք իրոք հպարտանալու տեղ ունենք։ Մեր զինվորը, հայ սպան, հասել է մինչև Բեռլին, և այստեղ է, որ եթե մենք այդ մասին բարձրաձայնենք, ապա և կոգևորվենք, և այո, այդ զոհի սինդրոմը, որ երկար տարիներ մեզ պատում է, դրանից վերջնականապես կազատվենք, և քանի որ հաջորդ տարի մայիսյան 1918 թվականի մայիսյան հերոսամարտերի և առաջին հանրապետության ստեղծման 100-ամյակն է լրանում, պետք է կոչ անենք, որ և մեր իշխանությունները, և պատկան մարմինները մեծ ուշադրություն դարձնեն, որպեսզի այդ 100-ամյակը պատշաճ մակարդակով մենք իրականացնենք, որովհետև եթե մենք հայոց ցեղասպանության 100-ամյակը արեցինք, կարծում եմ մայիսյան հաղթական հերոսամարտերի և առաջին հանրապետության ստեղծման 100-ամյակը կրկնապատիկ ավել պետք է անի, և մենք միշտ պետք է հիշենք, որ այդ չարաբաստիկ ապրիլին, ապրիլի 24-ը նկատի ունեմ, հետևում է մայիսը, մայիսը մեր ժողովրդի համար հաղթանակների ամիս է, ավարայրից սկսած մինչև Շուշիի ազատագրումը, դրանք հերոսության էջեր են, այո, այսօր կան նման անհատներ, իհարկե ավելի շատ դա Արցախյան մեր պատերազմի, այս վերջին 4-օրյա մարտերի ընթացքում հերոսություն ցուցաբերած, և ես պետք է նշեմ, երբ մենք բազմիցս լինում ենք Արցախում, նաև Հայաստանի Հանրապետության սահմանների զորամասերում, ձեզ հետ միասին այդ օրինակները միշտ բերում ենք, և նշում ենք, որ ձեր պապերը, սիրելի մեր զինվորներ, սպաներ, ձեր պապերը հաղթանակած ոտք են դրել եվրոպական մայրաքաղաքներ, աշխարհը ազատագրել են ֆաշիզմից, և ահա այստեղ է, որ այդ ընկալումը կա, և երբ նրանք պաշտպանում են սահմանը կամ
գնում են հարցակման, դա նրանց ոգեկոչում է, եւ դրա վրա մենք պետք է իրոք ամենօրյա աշխատանք իրականացնել։ Միանշանակ ին վերջին հարցը ցավոք սրի զրույցը հետաքրքիր է, ժամանակը արագ է ավարտվում։ Պարոն Հարությունյան, ձեր ղեկավարած կառույցը այս մասով խնդիրը ինչ չափով իր վրա վերցրել։ Ես նկատի ունեմ, այսօր հասարակությունը հետաքրքրված է Մայր Հայաստան զինվորական թանգարանով, որը թերևս այն եզակի, կարելի ասել, միակ կառույցն է, որտեղ հնարավոր է տեսնել թանգարանային ձևաչափով մեր հաղթանակները, մեկտեղված նմուշները, իրերը եւ այլը։ Այսինքն այցելությունների թիվը, հետաքրքրվածության մակարդակը կա թե էլի տոնիս տոն ձևաչափով են առաջնորդվում։ Բարեբախտաբար դա այն եզակի դեպքերից է, որ տոնիս տոն ձևաչափը բացառվում է ուրախալի ձևով։ Մայր պաշտպանության նախարարության Մայր Հայաստան զինվորական թանգարանը ոչ միայն մեր հանրապետության, այլև անհամեմատ չեն, չի, մեր հայ ժողովրդի միակ համազգային եւ համապետական նշանակության ռազմապատմական նշանակության թանգարանն է։ Կներեք, ես ավելացնեմ, Սարդարապատի հուշահամալիրը, որը կարծում եմ նույնպես բացառիկ մեծ նշանակություն ունի, իրեն գրկում, որը մի շարք առումներով առանձնանում է։ Նախ սկսենք նրանից, որ Մայր Հայաստան թանգարանի մուտքը, շնորհի պաշտպանության նախարարության անվճար է, ԱՊՀ անդամ եւ ՀԱՊԿ-ը անդամ բոլոր պետություններում պետական եւ ռազմական որևիցե թանգարան չկա, որ մուտքը անվճար լինի։ Միակ տարբերությունը, միակ բացառությունը ի պատիվ մեզ մեր Մայր Հայաստանն է։ Տարեկան ավելի քան 70 պետությունից այցելու լինում է եւ հետաքրքրությունը բավականին մեծ է եւ տարեստարի աշխուժանում է, եւ ամենից ուրախանալի նա է, որ հատկապես մեր երիտասարդ, մեր պատանի մատաղ սերունդի շրջանում, տեսեք, անցած տարվա ապրիլյան իրադարձությունները մեր երիտասարդների, մեր տղաների 18-19 տարեկան տղաներին, երեխաներին դպրոցը 1 տարի կամ 2 տարի առաջ ավարտած, հերոսաբար իրենց պարտքը կատարեցին, մի մասը զոհվեցին։ Այսինքն մյուս կողմից փորձելով նաև ամփոփել, այո, հաղթանակները ինչքան էլ միշտ մենք ուզում ենք ավելին ընդգրկել, ավելին մատուցել, բայց այնուամենայնիվ դա արվում է, եւ դրա արդյունքը այն նոր սերունդն է, որը կերտում է հաղթանակը։ Ցավոք սրտի մեր ժամանակը ավարտվեց, կրկին մեզ բոլորիս շնորհավորում եմ անցած տոների հետ կապված, ձեր բերված հաղթանակների հետ կապված։ Այսպիսով, սիրելի հեռուստադիտողներ, մեր հերթական առադարձը նվիրված էր մայիսյան հաղթանակներին։ Տեր կանգնենք մեր հաղթանակներին, մնացեք խաղաղությամբ, կհանդիպենք հաջորդ շաբաթ։